Online Atsum, մեր ողջ տեսականիով ծրահը ձեր տանը։ Քաղաքացիական պայմանագիր պատգամավորների դեմ մահափորձի գործով եւս մեկին են հետախուզում, ավելի վաղ ձերբակալել եւ կալանավորել էին 4 դաշնակցականների՝ Գուրգեն Արսենյանի գրասենյակի եւ Գագիկ Մելքոնյանի տան մոտ պայթուցիկներ տանելու համար։ Պարզվել է, որ Հայկ Սարգսյանին պատկանող յուղման կետի պայթյունը եւս կանխամտածված է եղել։ Այժմ որոնում են 42-ամյա մի տղամարդու, նրա նկատմամբ հետախուզում է հայտարարվել։ Ներքին գործերի նախարարությունը հերքել է տարածված տեղեկությունները, թե Երևանի կենտրոնում ադրբեջանցի դիվերսանտ է ձերբակալվել։ Հիշել է, ոստիկանները Մաշտոցի պողոտա Ամիրյան փողոց Խաչմերուկից թմրանյութի համար ձերբակալել են Ռուսաստանի մի քաղաքացու։ Նրա մոտ թմրանյութ չի հայտնաբերվել, պարզվել է, որ Հայաստանում է տուրիստական նպատակով նա բաց է թողնվել։ Փարաքարի համայնքապետ Դավիթ Մինասյանի նկատմամբ քրեական վարույթ է նախաձեռնվել խուլիգանության հատկանիշներով։ Փարաքարի համայնքապետը հայհոյել է համայնքապետարանի կրթության բաժնի պետ Նելի Սողոյանին եւ սպառնալիքներ հնչեցրել նրա հասցեին։ Վերջինս էլ դիմել է ոստիկանություն։ Քնչական կոմիտեից հայտնել են, որ իրականացվում է նախաքննություն, ցուցմունք տված անձը համարվել է տուժող։ Իջևան համայնքի Լուսաձոր գյուղում հողարկավորել են գյուղի բնակիչ 33-ամյա մի տղամարդու, որը արջի զոհ է դարձել։ Նախկինում զինվորական ծառայության մեջ եղած, զորացրվելուց հետո շինարարությամբ գյուղատնտեսությամբ զբաղվող Լուսաձորցին ապրիլի 4-ին համագյուղացիների հետ գնացել է Աճարկուտ գյուղի անտառ Սինդրիկ հավաքելու։ Սինդրիկ քաղողներն անտառում բաժանվել են երեկոյան Լուսաձորցին անտառի պայմանավորված տեղում չի ներկայացել։ Համագյուղացիների որոնումներով հայտնաբերվել է նրա խոշ տանգված մարմինը։ Երեք բարեկներն օպերատիվ տեղեկություններ են ստացել, որ Toyota Makinshi ավտոմեքենայի վարորդն իր մոտ ապօրինի զենք զինամթերք է պահում։ Ֆրանսիայի հրապարակում ժամը 2:30-ի սահմաններում ծառայություն կատարելիս նկատում են ենթադրյալ կասկածելի Toyota-ն ու կանգնեցնում այն։ Վարորդի ավտոմեքենայի առջևի ուղևորի նստատեղի կողքին հայտնաբերում են ատրճանակ։ Վարորդը Երևանի բնակիչ 23-ամյա Ալեքսանդր Գաբրիելյանն է, իսկ ուղևորը Երևանի բնակիչ 28-ամյա Վոլոդիա Մուդիրյանը։ Վերջիններս հայտնի են քրեական պատմություններով հայտնի ճվճվարոյի որդու ընկերներ ու քանի անգամ, երբ ճվճվարոյին անուղակիորեն բերման են ենթարկել, նշված անձինք եղել են նրանց հետ։ Ապրիլի 4-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Սյունիքի մարզում։ Ոստիկանության Սիսյանի բաժինը զանգահարել Սյունիքի մարզի 35-ամյա բնակիչ ու հայտնել, որ գիշերը եղբոր ձյուն կրակելու միջոցով սատկացրել են։ Ոստիկանները ձեռնարկում են օպերատիվ հետախուզական միջոցառումներ, որի արդյունքում պարզում են, որ 47-ամյա Արարատ իր մոտ ապօրինի գտնվող իշ 18 տիպի 16 մմ-անոց տրամաչափի 1 փողանի ողորկա փող, որ սորդական հրացանով կրակել ու սատկացրել է ձյուն։ Ապրիլի 3-ին Զենքի ռազմամթերքի հայտնաբերման դեպք է տեղի ունեցել Երևանում, ժամը 19:30-ի սահմաններում ոստիկանության ծառայողները հրազեն սառը զենք կրելու եւ պահելու հիմքով Սեբեստիա փողոցի 141/3 հասցեի մոտից ձերբակալել եւ բաժին են ներկայացրել Երևանի 17-ից 20 տարեկան 5 բնակիչներ, որոնցից մեկի մոտ մետաղյա բացովի մահակ, մյուսի մոտ գազային ատրճանակ են հայտնաբերել։ 3 ժամը 16:40-ի սահմաններում Արարատի մարզի բնակիչ 45-ամյա Հայկազ Ենոքյանը Երևան Երաս ավտոճանապարհի Դիմիտրով գյուղի վարչական տարածքում դեռևս անհայտ հանգամանքներում դուրս է եկել երթևեկելու գոտուց, մի քանի պտույտ շրջվելով գլխի վայր հայտնվել դաշտում։ Վթարի հետևանքով Հայկազ Ենոքյանը տեղում մահացել է։ Վթարի փաստով մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ։ 3 ժամը 18-ի սահմաններում ահազանգեր են ստացվել, որ Սևան քաղաքի Նաիրյան փողոցում Հայփոստի դիմաց ավտոպահեստամասերի խանութ է այրվում։ Իրավապահներն օպերատիվ տվյալներ են ստացել, որ տեղի ունեցածը հրկիզում է։ Պարզվել է նաև, որ նույն օրը ժամը 17:50-ի սահմաններում Գեղարքունիքի մարզի բնակիչ 37-ամյա Հուսիկ Սարգսյանը դիտավորյալ կոտրել է ավտոպահեստամասերի խանութ սրահի հետնամասի ապակին, բենզին լցրել եւ այրել խանութ սրահն ու ավտոպահեստամասերի մի մասը, որի հետևանքով խանութին պատճառվել է մոտ 2 միլիոն դրամի հական վնաս։ Ոստիկաններն ու պարեկները հայտնաբերել են կասկածյալին, բերման ենթարկել ոստիկանության Սևանի բաժին։ Պետական Եկամուտների Կոմիտեի Հյուսիսային Մաքսատուն Վարչության Բավրայի Մաքսային Կետ Բաժնի եւ Արևելյան Մաքսատուն Վարչության Բագրատաշենի Մաքսային Կետ Բաժնի Մաքսային Ծառայողները կանխել են Տեղուրայքի խոշոր խմբականակների ապօրինի տեղափոխման դեպքեր։ Օրերս Վրաստանից Պետական Եկամուտների Կոմիտեի Բագրատաշենի Մաքսային Կետ Բաժինը ժամանել ՆՆ-ի վարած մարդատար տրանսպորտային միջոցը։ Մեքենան նախնական զննման ենթարկած առաջին ուղեփակոցի մաքսավորի մոտ կասկածներ է առաջացել, որից հետո այն ուղղորդվել է ռենտգեն տեսազանման։
Մաքսային աշխատակիցը հայտնաբերել է, որ տրանսպորտային միջոցի հետևի դռների պայծյանները հանված են, որոնք Հայաստանի Հանրապետությունը մուտք գործելիս տեղում են եղել։ Դռների մեջ նախապես հարմարեցված թաքստոցներից հանվել են փաթեթներ։ Ավտոմեքենան ուղղորդվել է խորը զնման անգար, այնտեղ զնվել են ապրանքները և պարզվել է, որ նախապես թաքցված այդ փաթեթները դեղամիջոցներ են ընդհանուր 21 կիլոգրամ քաշով և դեղամիջոցների դատարկ տուփեր 3 կիլոգրամ քաշով։ Փաստի արդիվ մաքսային ծառայողները կազմել են մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն։ Արարքն իր մեջ պարունակում է մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 313-րդ հոդվածով նախատեսված մաքսային կանոնների խախտման հատկանիշներ։ Հյուսիսային մաքսատուն վարչության Բավրայի մաքսային կետ բաժնի աշխատակիցները ևս բացահայտել են Բավրապետական սահմանի անցման կետով Դեղորայքի խոշոր խմբականակի ապօրինի տեղափոխման դեպք։ Մասնավորապես Հորաստանից Հայաստանի Հանրապետություն ուղևորվող տրանսպորտային միջոցի զնությունից պարզ է դարձել, որ մեքենայի հետևի նստատեղի և վերնախցիկի արանքում առկա է հատուկ կահավորված գաղտնարան, որտեղից էլ մաքսային ծառայողները հայտնաբերել են 25 տեսակի տարբեր մակնշմամբ դեղորայք, ընդհանուր 20 կիլոգրամ քաշով։ Դեպքի արդիվ հարուցվել է վարչական վարույթ, մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 313-րդ հոդվածի հատկանիշներով։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Աշտարակի համայնքային ոստիկանները ապրիլի 4-ին ստացած տեղեկությունն իրացրին օպերատիվորեն։ Ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու հիմնավոր կասկածանքով ձերբակալվեց և բաժին տեղափոխվեց Արտաշավան բնակավայրի 48-ամյա մի բնակիչ։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում կասկածյալի տանն ու կիցո ժանդակ շինություններում կատարվեց խուզարկություն։ Հայտնաբերվեց 6 ապակյա տարա 65.8 գրամ դեղնականաչավուն զանգվածով։ Հանգամանքները պարզվում են։ Մարտի 29-ին ոստիկանության կենտրոնական բաժնի Մարաշի բաժանմունքի ծառայողները իրացնելով օպերատիվ տեղեկությունները Աթոյան փողոցում հայտնաբերել ապօրինի զենք զինամթերք պահելու և կրելու հիմնավոր կասկածանքով ձերբակալելու ոստիկանության կենտրոնական բաժին էին տեղափոխել Երևանի բնակիչ 45-ամյա մի տղամարդու իր վարած Մերսեդեսով հանդերձ։ Մեքենայի սրահի տեսանելի հատվածում ոստիկանները նկատել էին թմբուկավոր ատրճանակ։ Մեքենան տեղափոխվել էր բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Տղամարդը և կազմվածփաստը թղթերը ներկայացվել էին նախաքննական մարմին։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում կատարված խոզարկության մեքենայում հայտնաբերվել են թմբուկավոր ատրճանակ և ձայնային փամփուշտներ։ Նախաքննությունը շարունակվում է, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության Տավուշի բաժնի քրեական հետախույզներն օպերատիվ տեղեկություն էին ստացել, որ Այգեձոր բնակավայրի 38-ամյա մի բնակիչ տանը ապօրինի պահում են ռակներ և մարտական փամփուշտներ։ Բերդի քնչական բաժնում նախաձեռնվել է քրեական վարույթ, որ շրջանակում խուզարկություն է կատարվել նշված տանն ու կից շինություններում։ Հայտնաբերվել են ապօրինի պահվող տարբեր տրամաչափի 129 փամփուշտ, F1 տեսակի 1 նռնակ, պայթուցիկ 2 սարք և դանակներ։ Հանգամանքները պարզվում են։ Ապրիլի 1-ից 8-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4579 խախտում պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 294 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 135, առանց վարորդական իրավունքի վկայականի 220 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 29, չամրակապված վարելու 809, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 209, վարելիս հեռախոսից օգտվելու 143, հետիոտնի որ սամանված վայրով անցնելու 339 և 1436 այլ իրավախախտումներ, 113 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 198-ը տեխնիկական զննություն չանցած, 97-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, 128-ը թաղանթապատված դիմապակեով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 59 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 14062 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 222 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 242, առանց վարորդական իրավունքի վկայականի 758 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիշի հետ կապված 108, չամրակապված վարելու 2857, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 207, վարելիս հեռախոսից օգտվելու 350, հետիոտնի որ սամանված վայրով անցնելու 85, արագության գերազանցման 1920, գերձայնային ազդանշաններով կամ փարոսիկներով երթևեկելու 1 և 3954 այլ իրավախախտումներ, 329 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 1448-ը տեխնիկական զննություն չանցած, 862-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 24-ը բեռնատարներ, 256-ը թաղանթապատված դիմապակեով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 46 անձ։
Ոստիկանության վաղարշապատի բաժնի քրեական հետախույզները ստացած օպերատիվ տվյալ ներածրին ապրիլի 2-ին։ Արարատի մարզի Ռանչպար գյուղի Դաշտամիջյան ճանապարհին հայտնաբերվեց եւ ոստիկանության վաղարշապատի բաժին տեղափոխվեց անցած տարվա նոյեմբերի 22-ից սպանության փորձի եւ ապոյնի զենք կրելու մեղադրանքով հետախուզվող 30-ամյա տղամարդը։ Դեպքը տեղի էր ունեցել նոյեմբերի 6-ին։ Տուժած երիտասարդը չնայած հրազենային վնասվածքին չէր դիմել բուժօգնության և կատարվածի վերաբերյալ տեղեկությունը, նույնպես վաղարշապատի ոստիկանները ստացել էին օպերատիվ ճանապարհով դեպքից 2 օր անց։ Ըստ տեղեկության նոյեմբերի 6-ին ժամը 19-ի սահմաններում Արմավիրի մարզի Ջրարատ գյուղի բնակիչ 2 եղբայր վիճել էին ապագա գյուղի բնակիչ 2 երիտասարդի հետ և եղբայրներից մեկը իր մոտ եղած ինքնազիկով կրակայ հերթեր արձակել Opel Magnis-ի ավտոմեքենայի և հավաքված մարդկանց ուղությամբ, ինչի հետևանքով վիճաբանության մասնակից ներից մեկը ոտքի հատվածում ստացել էր հրազենային վնասվածք։ Այս օպերատիվ տեղեկությունն իրացնելիս վաղարշապատի քրեական հետախույզները պարզեցին, որ նոյեմբերի 6-ին ապագա գյուղի մոտակայքում տեղի ունեցած միջադեպը նախապատմություն ուներ։ Նախորդ օրը ժամը 16-ի սահմաններում ապագա գյուղի մոտակայքում Ford Magnis-ի մեքենայի 30-ամյա վարորդն ու նրա հասակակից ուղևորը ճանապարհը չզիջելու հարցի շուրջ վիճաբանել էին Mercedes Magnis-ի մեքենայի 53-ամյա վարորդի հետ։ Հնչել էին հայհոյանքներ, միմյանց քաշքշել էին։ Միջադեպին ներկա էին եղել նաև վարորդի կինն ու նրա քույրը։ Այնուհետև 53-ամյա տղամարդը վեճի մասին հայտնել էր իր որդիներին, որոնք էլ նախապես պայմանավորվելով հաջորդ օրը մեկնել էին պարզաբանումների։ Այդ պարզաբանումների ընթացքում էլ 30-ամյա եղբայրը կրակահերթեր արձակել ինքնաձիգից։ Նոյեմբերի 15-ին նրա նկատմամբ հարուցվել էր հանրային քրեական հետապնդում սպանության փորձի և ապոյնի զենք կրելու մեղադրանքով, խափանման միջոց էր ընտրվել կալանքը, իսկ նոյեմբերի 22-ին հայտարարվել էր հետախուզում։ Ապրիլի 2-ին վաղարշապատի քնչական բաժնից նա տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ, ձեռնարկվում են միջոցառումներ հանցագործության գործիքը հայտնաբերելու ուղղությամբ, դեպքի մյուս հանգամանքները նախաքնությամբ պարզվում են։ Ապրիլի 1-ին վաղարշապատի ոստիկանները ստացել էին տեղեկություն, որ Էջմիածնում գտնվող ձկնամթերքի վաճառքի մի կետի պահեստում 49-ամյա տերը պահում և իրացնում է անաքսիս ծխախոտ։ Տեղեկությունը ստուգելու նպատակով ոստիկանները մեկնեցին վաճառակետ։ Բացատրական համուզիչ աշխատանքից հետո վաճառակետի տերն ընդունեց, որ պահեստում պահում է ոչ միայն անաքսիս ծխախոտ, այլև կեղծողի։ Վաղարշապատի քնչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ, որի շրջանակներում էլ զնության ժամանակ հայտնաբերվեցին օղին էլ 2428 տարատեսակ ծխախոտն էլ։ Տերը հայտնեց, որ ծխախոտը գնել է անծանոթ մեկից և օղին ու ծխախոտը ձեռքեր բերել վաճառելու նպատակով։ Հանգամանքները նախաքնությամբ պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 104 դեպք, ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի բացահայտել են տրանսպորտային միջոց վարելու իրավունքից զրկված կամ այդ իրավունքը կասեցված կամ այդ իրավունքը չունեցող անձի կողմից տրանսպորտային միջոց վարելու 18, ֆիզիկական ներգործության 13, հարդախության 11, մարմնական վնասվածք պատճառելու, անձնական ունեցվածքի գողության, հոգեկան ներգործության 8-ական, գույքը ոչնչացնելու կամ վնասելու, սառը զենք կրելու 5-ական, զենքի, զինամթերքի արգրավման 3, պաշտոնական կեղծիկ կամ ամփոփություն, թմրանյութի իրացման, աշխատանքի պաշտպանության կանոնները խախտելու 2-ական, մարդու առևանգման, կենդանիների նկատմամբ դաժան վերաբերմունքի, ծառերը, թփերը, ապօրինի հատելու, այլ հանցագործությունների 1-ական դեպք։ Անցած 1 օրում արձանագրվել է 7 պատահար, 1 մարդ զոհվել է, 6-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։